հարկարևոր թուն եւ Սուրբ Օգնում ամեն։ Ես հիշում եմ, որ երիտասարդ էինք այն շոկ օրերին, երբ որ նեղվում էինք, ասում էինք շոկ հա, թող մի քիչ հովնեն գնի նոր կգան քարոզի մեր մեծահասակ եղբայրները, քույրերը ասում էին ժողովում ավելի շոկ ա լինելու, ոչ թե չեք դիմանում, բա որ չգաք քարոզի, չմաքրվեք ձեր մեղքերից, գնաք ժողով, ոնց եք դիմանալու։ Իրոք, ես բանը ոնց որ մեր մեծերը մեզ փոխանցել են, մենք էլ հիմա փոխանցում ենք, դուք էլ աղոտ քարեք, մարդիկ կան ուղղակի չեն ուզում գան, ուղղակի ինչ որ Աստուծո նեղացել են, չգիտենք ինչ ա եղել, դուք նրանց համար բոլորի համար աղոտ քարեք, որտեղ բոլորը հավիտենական հոգիներ են, բոլորը Աստծո համար շատ թանկարժեք են։ Մենք կարող ենք ինչ որ մեկին չենք սիրում, ատում ենք, մտածում ենք թող կորի գնա, մարդ ենք, կարող ենք մտածում ենք, բայց Աստված այնպես չի մտածում, Աստված իր աղոթքն ա ավարտել, որպեսզի բոլորը փրկվեն։ Դրա համար դուք աղոտ քարեք, թող Աստված լսնի այս դալիճը փրկված հոգիներով, փրկության հավատով, այսպես լցուն մարդկանցով։ Ես վերջերս կարդում եմ Եզեկիելի մարգարեությունը, եւ այնտեղ մի հետաքրքիր տողեր կար, որ Աստված ծրտիս հետ խոսեց, որ բայց Իսրայելիտուն ասում է, տիրոշ ճանապարհը ճշմարիտ չէ, ով Իսրայելիտուն, միթե իմ ճանապարհները ճիշտ չեն, չէ՞ որ ձեր ճանապարհներն են, որ ճիշտ չեն։ Ահա թե ինչու, ով Իսրայելիտուն, ձեզանից յուրաքանչյուրին դատելու եմ ձեր ճանապարհների համաձայն, ասում է Տեր Աստվածը, ապաշխարեցեք ու ետ կանգնեցեք ձեր բոլոր հանցանքներից, որպեսզի անօրենությունը ձեր օրստյան պատճառ չդառնա։ Ձեն դեննեցեք ձեր վրայից ձեր բոլոր հանցանքները, որով օրինազանց եղաք, եւ նոր սիրտ ու նոր հոգի ստացեք։ Ինչու մեռնեք, ով Իսրայելիտուն, քանի որ ես հաճույք չեմ ստանում մեռնողի մահից, ասում է Տեր Աստվածը, ուստի ետ դարձեք ու ապրեք։ Ես միշտ ուշադրություն եմ դարձնում Աստծո խոսքի այն հատվածներին, երբ որ Տեր Աստվածը հարց է տալիս մարդկանց։ Բոլոր այդ հատվածները միշտ ինչ-որ շատ լուրջ բաներ ունեն, այսպես գաղտնիքներ, խորություններ ունեն իրենց մեջ, քանի որ Աստված կարիք չունի ինչ-որ հարց տալու ինչ-որ մեկին, ինքը ամեն բան գիտի, մինչև տեզերքի ստեղծելը, մինչև մեզ ստեղծելը, այստեղ բերելը, ինքը ամեն բան գիտեր, բայց Աստված շատ հաճախ հարց է տալիս մարդկանց, հիշեք Ադամին է հարց տալիս, հա, Մովսեսին է հարց տալիս, Մովսեսին ասում է ձեռքի դրա այն ձեռքում ինչ կա, չէ՞, Ադամին ասում է ուր ես եւ այլն, այսպես շատ հարցեր կա, որ կարդալ եւ ամեն մի հարցի հետեւում շատ խորը բաներ է թաքնված, այստեղ էլ ասում է ինչու՞ մեռնեք, ինչու՞, ի՞նչն է պատճառը, որ Իսրայելը հանցագործություններ կատարում եւ արհամարում էր Աստծուն, ի՞նչն էր պատճառը, պատճառը շատ հետաքրքիր մի տեղ էր թաքնված, Իսրայելիտուն ասում է, տիրոշ ճանապարհը ճիշտ չի։ Ուրեմն մարդիկ, Իսրայելիտուն այսինքն, գիտեք անհավատները, որ Աստծո խոսքը կիսատ-պռատ գիտեն, կամ լավ չգիտեն, կամ ընդհանրապես չգիտեն, եթե ինչ-որ տեղեր Աստծո խոսքին դեմ են կանգնում, որոշ հասկանալի է, մարդը աշխարհային մտածելակերպ ունի, աշխարհային, ասենք, այս աշխարհի օրենքներով է ապրում, իսկ աշխարհի եւ այսպես ոչ հոգեոր մարդկանց համար Աստվածային խոսքերը, Աստվածային օրենքները շատ հաճախ հիմարություն են թվում, բայց այն մարդիկ, ովքեր Աստծուն ճանաչում են, Իսրայելիտունը տվյալ դեպքում եւ մեր ժամանակների հետ կապված նոր Իսրայելը, այսինքն քրիստոնյաներս, Աստուծո եկեղեցին շատ հաճախ մտածում է, որ Աստուծո ճանապարհը ճիշտ չի։ Ինչ են մարդիկ նեղանում Աստծուց, օրինակ ինչի մարդիկ, որ երկար տարիներ քրիստոնեական դաստիարակություն են ստացել, քրիստոնեական միջավայրով են անցել, վեր են կենում, հեղափոխություններ են անում, եկեղեցիներ են քանդում, Աստծո ծառաներին սպանում են, այդպես մեծ հաճույքով, ո՞նց կարա այս բանը լինի։ Մարդը ստացել է այդ դաստիարակությունը, սովորել է, բայց միշտ մտածել է, որ Աստծո ճանապարհները ճիշտ չեն։ Շատ հաճախ մենք էլ ենք, եթե մենք քննենք մեր անձը Աստծո խոսքի համեմատ, կտեսնենք շատ հաճախ մենք էլ մտածում ենք, որ Աստծո ճանապարհը ճիշտ չի։ Օրինակ ես ուզում եմ, որ հարուստ լինեմ, բայց Աստված հնարավորություն չի տալիս հարուստ լինեմ, ես մտածում եմ, ես անընդհատ աղոթում եմ եւ նեղվում եմ Աստծուց, ասում եմ, ինչի՞ պետք է ես չկարողանամ ես իմ ընտանիքը իմ ուզած ձևով պահել, բան, ես մտածում Աստծո ճանապարհը ճիշտ չի, մտածածն է ճիշտ։ Մեկը ուզմաշնություն անի, ցանկություն ունի իր սրտի մեջ, Աստված ասում է՝ մի շնացիր, ինքը մտածում է՝ ինչի՞ պետք է շշանանամ, որ ես ուզում եմ ես բան անել, եւ մտածում Աստծո ճանապարհը ճիշտ չի, իրանն է ճիշտ, եւ ցավոք սրտի այսօր եկեղեցիները լեցուն են, թե շնացող հովիվներով, թե
քրիստոնյաներով։ Եվ եւ այսպես, ինչ ուզում եք, ինչ ուզում եք, վերցեք։ Ենթադրենք մարդը ասում է, ես ուզում եմ այսիշ բանը ունենամ։ Աստված ասում է, մի ցանկացիր, չէ՞։ Ոչի բանին մի ցանկացիր քո դրածու։ Բայց ես ուզում եմ եւ մտածում եմ, ինչի՞ պետք է ցանկանամ, որ եւ մտածում եմ իմ մեջ, որ Աստծո ճանապարհները ճիշտ չեն, իմն է ճիշտ։ Եվ Իսայելներ է սենց մտածում։ Մտածում են, ինչի՞ պետք է կուրքեր չպաշտենք, որ մեր հարևանները հենա պաշտում են, լավ էլ ապրում են, լավ էլ իրանց համար առևտուր են անում, ինչ ուզում անում են, բարգավաճում են, մենք Աստծուն ենք պաշտում, նեղության մեջ ենք, հեթանոսներով շրջապատված ենք եւ այլն։ Եվ Իսրայելի տունը սկսել էր արդեն մի ժամանակ տրտմում էր, հետո երբ որ մի քիչ ազատություն եկավ, մի քիչ բաները զոր այդ թագավորներն էլ սկսեցին կուրքեր պաշտել, Իսրայելի տունը բացարձակ ասում էր՝ տիրոջ ճանապարհը ճիշտ չի։ Եվ Աստված, գիտեք ինչ ասում, կարծես սկսում է համոզել, ասում է՝ ով Իսրայելի տուն, միթե իմ ճանապարհը ճիշտ չի։ Չէ՞ որ ձեր ճանապարհներն են, որ ճիշտ չեն։ Աստված այսպես ուզում է համոզի, որպեսզի մարդիկ դարձի գա։ Եվ մեզ էլ, որ չի սպանում այդ մեր մտքերի համար, մեր գործերի համար, մեր կյանքերը, որ խնդրենք մենք շատ հաճախ, կտեսնենք, որ մենք մեր ամբողջ կյանքով ասում ենք, որ մեր ճանապարհները ճիշտ չեն, բայց Աստծո ճանապարհը ճիշտ չի։ Մենք էսպես ենք մտածում, շատ ցավալի է այս բանը խոստովանել, բայց էսպես է։ Ինչի՞ եմ այս նույն բանը ասում, որ մենք հիշենք մեր բաները, ինչ ենք մենք, ինչը որ մենք դժգոհում ենք, Աստծո խոսքը կարդում ենք եւ դժգոհում ենք, ասում ենք, ինչի՞ ասենց գրած, իրանից է սենց գրած չներ, սենց գրածներ, ես մտածում եմ, որ Աստված ճիշտ չի, իմն է ճիշտ։ Եվ այսօր մենք մոտենում ենք, այսօր պարտքա սկսվում մինչև հաջորդ կիրակի, որ Հիսուս Քրիստոսի պայծառակերպության տոնն է վերափոխում նայրա, որպեսզի մեր սրտերի մեջ էլ Աստված կպնի մեր հոգիներին, մեր հոգիներն էլ պայծառանան, վերափոխվեն, սենց չմտածենք էլի, որ Աստծո ճանապարհները ճիշտ չեն։ Մենք մտածում ենք, որ մենք ենք ճիշտ միշտ։ Չէ՞ որ ձեր ճանապարհներն են, որ ճիշտ չեն, ասում է Տեր Աստված Իսրայելին։ Ահա թե ինչու ով Իսրայելի տուն, ձեզ ահա թե ինչու ով Իսրայելի տուն, ձեզանից յուրաքանչյուրին, ուշադիր լսեք, Աստված է խոսում, ահա թե ինչու ով Իսրայելի տուն, ձեզանից յուրաքանչյուրին դատելու եմ ձեր ճանապարհների համեմատ։ Մարդը, որ ասում է Աստված ճիշտ չի, Աստծո ճանապարհը իմն է ճիշտ, Աստված ասում է, քո ճանապարհի համեմատ եմ դատելու քեզ, ուրեմն, ոչ թե իմ ճանապարհի համար, քո ճանապարհի համար եմ քեզ դատելու։ Ապաշխարեցեք ու ետ կանգնեցեք ձեր բոլոր հանցանքներից, որպեսզի անօրենությունը ձեր օրստյան պատճառ չդառնա։ Ձեննեցեք ձեր վրայի ձեր բոլոր հանցանքները, որով օրինազանց եղաք, եւ նոր սիրտ ու նոր հոգի ստացեք։ Ինչու՞ մեռնեք, ով Իսրայելի տուն։ Նոր սիրտ ու նոր հոգի ստացեք, ասում է Տեր Աստվածը։ Մեր սիրտը այնքան է փչացել, այնքան է այս մեղքերով լցվել, որ անվորակ է դարձել, անօրինա։ Սիրտ ասելով մի հասկացեք այս արյուն մղող ապարատը։ Սիրտ ասելով, հոգի ասելով, Տեր Աստվածը նկատում է մեր ներքին մարդը, մեր ցանկությունները, մեր ուրեմն առաջնահերթությունները, ինչն է մեզ մղում ինչ-որ բան անելու։ Այսինքն ես ասում, մեր ներքին մարդը այնքան է փչացել, մեր սիրտը այնքան է փչացել, որ Տեր Աստվածը ասում է, նոր սիրտ պետք է դու ստանաս, նոր հոգի պետք է ստանաս։ Ինչու մեռնեք, ով Իսրայելի տուն։ Քանի որ ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկը մեռնի, քանի որ ես հաճույք չեմ ստանում մեռնողի մահից, ասում է Տեր Աստվածը, ուստի ետ դարձեք եւ ապրեցեք։ Այս վերջերս կարդում էին գործկառակելոցը մեր մոտ Մարաշում, եւ կարդացինք այնտեղ մի հատված, ասում է, սկզբից գրում է, որ աշակերտները ես էին անում, աշակերտները են էին անում, սա էլ էր Հիսուսի աշակերտը եւ այլն, հետո մի տեղ է գալիս Անտիոքի եկեղեցում, աղոթք էին անում Անտիոքի եկեղեցու մեջ, իրանք իրաց անունը փոխեցին, դրա աշակերտները անվանվեցին քրիստոնյաներ, ասում առաջին անգամ Անտիոքի եկեղեցում աշակերտները քրիստոնյա անվանվեցին։ Եվ մենք խոսում ենք այս թեմայով, որ այն ժամանակ երեկել հենց Քրիստոսի 12 առաքյալների եւ Պողոս առաքյալի տոններ, չէ՞, եկեղեցին տոնում են։ Առաջ կոչվել են աշակերտներ, հետո նոր դարձել են քրիստոնյաներ, այսինքն մարդիկ տեսել են Քրիստոսի աշակերտն է, այս մարդը հաստատ, եւ նոր դասում են սա քրիստոնյա։ Այսօր բոլորը քրիստոնյա են, աշակերտ չկա Քրիստոսի։ Այսօր լավիվ հակառակ փոխվել է, ում որ բռնես, ասում է, ես քրիստոնյա եմ, մենք էլ մեզ քրիստոնյայի տեղին դնում, բայց արդյոք մենք Քրիստոսի աշակերտներ ենք։ Ինչ անում աշակերտը։ Աշակերտը սովորում է իր ուսուցչից։ Մեր Աստվածը Հիսուս Քրիստոսն է, մեր ուսուցիչը։ Եվ ինքը ասում է, սովորեք ինձնից, որ հեզեմ ու սրտով խոնարհ, չէ՞։
Այսինքն, որպեսզի մարդը գիրքը վերցնի եւ կարդա, ցանկացած երեխայի, որ ուզում է կարդալ, սովորի, ինչ են սովորացնում առաջ երկրին։ Այդ ուտեն, այո, տարերն են սովորացնում։ Քրիստոնյան, որպեսզի ուրեմն կարողանա այս քրիստոնեական գիրքը կարդա, առաջ երկրին պետք է այբուբենը սովորի։ Քրիստոնեական այբուբենը սա հեզությունն ու խոնարհությունն է։ Եթե քրիստոնյան աշակերտը հեզություն եւ խոնարհություն չունեցավ, ոչ մի բան չի կարա սովորի Հիսուսից։ Ոչ մի բան։ Հայրերը նույնիսկ ասում են, եթե մարդիկ կգան, դևեր կհանեն մարդկանց մեջից, ներերներին հարություն կտան, բայց կտենակ, որ հպարտ են եւ խոնարհ չեն, փախել դրանից, ասում են։ Հայրերը նույնիսկ այսպես բան են ասում, եկեղեցու հայրերը, որտեղ իրանք լավ գիտեին, իրանք փորձառությունով գիտեին, որ մարդը, երբ որ հպարտանում է, եւ շատ հաճախ հրաշքների շնոր ստացած մարդը, թե լինի ճշմարիտ հրաշքներ, թե կեղծ հրաշքներ, որ շնոր են ստանում, սկսում են հպարտանալ, իսկ որ հպարտացան, անմիջապես դարձարում են Քրիստոսի աշակերտ լինելուց, անմիջապես անցնում են հպարտի շարքերը, հպարտացածի չարի, սատանայի աշակերտ են ուզում սկսում դառնալ, անունով մնում են քրիստոնյա, բայց իրանց ամբողջ էությունը դառնում է սատանայի էությունից, հպարտ ամբարտավան լկտի։ Եվ տեսնում ենք, որ մենք որպես քրիստոնյաներ, Քրիստոսի աշակերտ ենք արդյոք, մենք աշխատում ենք, որ մենք խոնարհ լինենք, աշխատում ենք հեզ լինենք, թե չէ։ Վերջերս մի գիրք էլ էի կարդում, 19-րդ դարի մի հատ այնպես սրբի բան էր, խորհրդածություններ էր, քրիստոնյաների մասն էր գրում, իրաց դարի կարդացի, ասեցի, պա, այս մարդը ոնց որ մեր օրերի մասին գրած լինի։ Հետո հիշեցի մեր սրբի Մովսես Խորենացու գրած ողբը, ասեցի էլի, ոնց որ մեր օրերի մասին լինի։ Փաստորեն միշտ եղել են այս բաները, մարդիկ միշտ նկատել են, որ քրիստոնյաները Քրիստոսի աշակերտը չեն, եւ ուրեմն նույնիսկ մինչև Քրիստոսը մարդիկ նկատել են այս բաները։ Ես ձեզ մի հատ Սաղմոս կհիշեցնեմ, նայեք ինչ է ասում. «Անմիտն իր սրտում ասեց, թե Աստված չկա, ապա կանվեցին, գարշելի գործեր արեցին, չկա մեկը, որ բարին կատարի, Տերը երկնքից նայեց մարդկանց որդիներին, որպեսի տեսնի, թե կա արդյոք իմաստուն մեկը, որ Աստծուն փնտրի։ Բոլորը շեղվեցին, միասին անպիտան դարձան, բարին կատարող չկա, մի հոգև չկա»։ Ինչ ցավալի խոսք է, չէ՞, Սաղմոս 2-ում հոգիով Աստուծո ստացել է այս բանը, որ մի հոգև չկա, որ բարին կատարի, որ Աստծո ուզածը կատարի։ Բայց այս վիճակների մեջ, այս դժբախտ վիճակների մեջ, որ քրիստոնյան կարա մտածի, որ Աստծո ճանապարհները ճիշտ չեն, օրինակ, այս վերջերս միտեղ էինք մեր իմ հին ծանոթներից մեկի աղջիկը ամուսնանում էր, մեզ էլ էր հրավիրը, գնացել էինք եւ այնտեղ նստած էին մեր ընկերները, բան, այս մեր ընկերներից մեկը փոքրիկ աղջիկ ունի, ասում է, ես Վարդան ջան, չեմ պատկերացնում, այս երեխես, որ մեծանալու եմ, ուզում եմ ամուսնացնելու, հանկարծ փեսես, սխալ բարվի, սպանեմ, կսատկացնեմ, վերջ ինչ-որ ես ոգևորվի բաներ պատմում, այս կնանիք էլ կողքից ասում եմ, բա մեր մերը ձե մեզ ոս տվին ձեզի բան, վերջ ես ինչ-որ խոսակցում էր գնում, և ես տղան մի բան ասեց, ես էլ եմ հավատացյալ, ես Աստծուն հավատում եմ, բայց ես ասում եմ, մերը սա շուրջ չեմ տա, ես տենց խոնար հավատացյալներից չեմ, բա, դա խմած էին, այլ բաներ չխոսացի, բայց ուզեմ ասեմ, մարդիկ մտածում են, որ իրանք հավատացյալ են, բայց երեսը շուրջի տա, մարդը մտածում է ինքը քրիստոնյա է, բայց հեզ չի, խոնար չի, սպանի եսի միջոց, այսինքն, գիտեք, սենց տարբեր, մարդիկ տարբեր բաներ են մտածում, այդ թողնենք այդ մարդկանց, ինչպես ասեցի, բայց ցավալին են, որ մենք էլ ենք մտածում, գիտեք, շատ հաճախ, և այս Սուրբը գրում էր, ասում է, Քրիստոսը պարզ էր, Քրիստոսը արդար էր մարդկանց հետ վարվում, այսօրվա քրիստոնյաները նենգաբար են վարվում, խորամանկ են վարվում մարդկանց հետ, Քրիստոսը խոնար էր, հեզ էր, չէ, այսօրվա քրիստոնյաները հպարտ են, փառասեր են, Քրիստոսը Քրիստոսը աղքատ էր, տեղ չուներ իր գլուխը դնելու, ասում աղվեսները որջեր ունեն եւ այլն թռչունները երկնքի բույներն են, ես մարդու որդին տեղ չունի իր գլուխը դնել, այսօրվա քրիստոնյաները ասում է, տները տների վրա են ավելացնում, եւ եթե հնարավորություն լինի, ես մարդը գերվել, եթե հնարավորություն լինի, ամբողջ աշխարհը կվերկալեն իրաց, այո, այսօր տեսնում ենք, որ քրիստոնյաներ են, բայց Քրիստոսինը չեն, Քրիստոսի աշակերտները չեն, այսպես շատ մեծ ցուցակ էր, հեսա որ հիշեմ,
ժա բանի ընթացքում էլի կասեմ։ Եվ մենք ենք այսքան կարող ենք հիշել ինչ էր անում Քրիստոսը։ Քրիստոսը ներում էր, չէ՞, ասում են Վարդուորդի եկելա որպեսի փրկի, որպեսի բանի։ Մենք չենք կարողանում ներել։ Մենք քրիստոնյաներս։ Քրիստոսը լավություն էր անում մարդկանց, ինչ կան որ կարողանում էր, ուրեմն բաներ անում, մարդկանց առաջնորդում էր, բժշկում էր, այսպես իրանց կարիքները օգնում էր։ Մենք այսօր առամարում ենք մարդկանց, մեր հնարավորությունների չափ, մեր հնարավորություններից քիչ չենք ուզում օգնել մարդկանց։ Մենք նայում ենք Քրիստոսի արածներին եւ մեր արածներին եւ տեսնում ենք, որ ոնց որ ասում են, ժողովրդը սար ու զորի տարբերություն կա, եւ այսպես մտածում եմ, ինչու՞ն է բանը, ի՞նչն է պատճառը, ինչի՞ այսօր մենք որպես քրիստոնյա Քրիստոսին չենք կարողանում ցույց տալ մեր շրջապատի մեջ, ի՞նչն է պատճառը։ Պատճառը ստեղ է հակտված, սիրելիներ, մենք մտածում ենք, որ Աստծո ճանապարհները ճիշտ չեն։ Մենք մտածում ենք մեր ճանապարհները ճիշտ։ Միգուցե չենք խոստովանում, բարձրաձայն չենք ասում, մանավանդ որ գիտեն, որ մենք քրիստոնյա ենք, մենք երբեք չենք ասի, որ Քրիստոսը սխալա, բայց մենք մտածում ենք, թեզ, որ մեր կյանքով է ճիշտ տալի դեզ։ Որտեղ եթե Քրիստոսը ասում այս բանը սենց է, ես հակառակն եմ անում, դա ցույց է տալի, որ ես մտածում եմ, որ ուրեմն իր ճանապարհը ճիշտ չի, հիմնա ճիշտ։ Բայց Տեր Աստված այսօր մեզ պատգամ ունի, մինչև այս վերափոխումը, մինչև պայծառակերպությունը Տեր Հիսուս Քրիստոսի, որպեսզի մենք էլ վերադառնանք իր ճանապարհներին։ Մենք այսօր մի բան ունենք այս բաներից, ասում ապաշխարեցեք եւ ետ կաննեք ձեր բոլոր հանցանքներից, որպեսզի անօրենությունը ձեր կորստյան պատճառ չդառնա։ Աստված համբերում է, Աստված համբերում է։ Ճիշտ է, մենք անհամբեր ենք, Աստուն Քրիստոսին նման չենք, բայց Աստված համբերում է մեզ։ Մենք այսքան մեղքերի մեջ ենք, մենք այսքան մեղավոր մարդիկ ենք, բայց շատ հեշտությամբ դատում ենք ուրիշներին, շատ հեշտությամբ ուրիշներին մի այն փոքրիկ հանցանքը չենք կարողանում ներել, ոնց որ Քրիստոս ասում էր, քո աչքի գերանը չես նկատում, ուզում ես եղբորդ աչքի մեջի շուղը հանես։ Մենք այսպիսի մարդիկ ենք և չգիտեմ ինչքան սենց կմնանք, բայց այսօրվա այս դատարկ նստարանները նաև ապացուցում են, որ մենք չենք կարողանում աղուլույս լինենք, մենք չենք կարողանում այն միջավայրը ստեղծենք, որ մարդիկ ամեն բան թողեն գան մեզ մոտ։ Նույն այդ աշակերտները, Քրիստոսի առաջին առաքյալները, այնպես էին ապրում, որ ամբողջ Իսրայելը, հետո ամբողջ աշխարհը իրանց այդ ամեն ինչից հրաժարվեցին, մենակ թե գտնեին այն գանձը, որ ունեին այս աղքատ մարդիկ, այն գանձը, որ ունեին այս աշակերտները, եւ իրանք թքած ունեին իրենց հարստությունների վրա, իրենց դիրքերի վրա, իրենց պաշտոնների վրա, միայն թե գտնեն Քրիստոսին, միայն թե գտնեն այն խաղաղությունը, այն սերը, այն գանձը, որ քրիստոնեական այս համայնքում կար։ Մենք այսօր որպես քրիստոնեական համայնք չենք կարողանում այդ գանձը ցույց տալ, չենք կարողանում, մենք այնպես ապրենք, որպեսզի մարդիկ ամեն բան թողեն, ամեն ինչի չհրաժարվեն, ամեն ինչ ունայնություն համարեն, ամեն ինչ աղ համարեն, Պողոս առաքյալի նման, ամեն ինչ միայն թե Քրիստոսին գտնեն։ Ամենամեծ սրբերից մեկը Արսեն Հայր Արսենը Կայսրի պալատում շատ մեծ պաշտոն ա ունեցել եւ ասում այնքան նենց էր հակտվում, որ ամբողջ բանը կայսրության մեջ տենց հակտվող չկար, հատուկ տենց պշնամոլ ա եղել էլի մինչև դարձի գալը։ Սպանեն շոր էր հակտվում, նույնիսկ շատեր ասում էին, այս Արսենը բանից Կայսրից լավ ա հակտվում, եւ ասում այն ինքը շատ էսպես ամենաթանկարժեք, ամենա այտենց բան շորին հակնվել, եւ շատ հարուստ մարդ եղել բնականաբար, եւ հատուկ էսպես աչքի անկել ցայտուն ա եղել իր հակտված խորը, ես շոր։ Եվ երբ որ Աստծո խոսքն ա գալիս իրան եւ ինքը լսում ա Աստծո ավետարանը, ամբողջ հարստությունը բաժանում ա աղքատների եւ գալիս ա անապատ եւ սկսում ա մենակ ապրել եւ սկսում ա ապաշխարել, ապաշխարում ա եւ ամենա հետին այսպես քրձերը հակնում, բաները հակնում, որ ոնց որ ասած այդ իր աշխարհի կյանքի ժամանակվա բաների պատճառով հիմա ապաշխարում է, որպեսզի հակառակը լինի եւ աշխատում ամենաաղքատ, ամենա այսպես քրչոտ շորերը հագնել, քուրց հագնել եւ այսպես ապրել։ Եվ չգիտեմ ինչ արում, ինքը միշտ փախնում է մարդկանցից, քանի որ ինքը միշտ փարքերի մեջ էր, քարքերի մեջ էր եղել, ուր որ ֆռացել էր, բոլորը իրան մատով էին ցույց տվել, իր հակնվածքի համար, իր հարստության համար, իր հայտնիության համար։ Այսպես ամենտեղ որ իմանում է մարդ ա գալիս, փախնում ա, որպեսզի ոչ մեկ չգա եւ այդ փառասիրության այս թույնը հանկարծ նորից իր մեջ չարտնանա եւ այլն։ Բայց Աստված իր իմացած ձևերով
այսպես այնպես անում, որ բոլորը ճանաչում են, որ այսպեսի մի սուրբ կա, որ ճգնում է անապատում, եւ շատերն են գնում նրա մոտ, եւ ինքը աշխատում է մարդկանցից փախնի, եւ մի օր երկու հոգի, երկու անապատական հայր գնում են նրա մոտ եւ ասում են, ով հայր, Արսեն, մի խոսք ասա մեզ, որպեսզի փրկվենք, ասում է, ինչ որ ասեմ կանեք, ասում են, հա, ասում է, դե լսեք, որտեղ որ լսեք, ասել հայր Արսենը ստեյա կամ ընդեակ, թողեք այդտեղից փախնեք։ Կարծ չի թե ինչու։ Մարդը այսպես բան է ստացել, Աստուծո պատգամ է ստացել, որ իր փառասիրությունը, ինչ են մարդիկ այսպես ճոխակնվում, բա որ փառավոր են, չէ՞, փառավոր են մարդկանց կողմից։ Ամեն։ Այս շորս $500 արժի, իմ բանը ստատուսը բարձրացավ։ Բայց ոչ էլ չէ։ Ժողովրդի մեջ տենցա։ Դե հա, բոլորիս մեջ է տենց։ Բոլորիս մեջ է տենց։ Հիմա որ չքեղ շորերով հայտնի մինիստրներ բան կանցնեն, մենք հավաքվելու ենք իրանց կողքին։ Ատենցա։ Մարդիկ անպատվում են աշխանավորներին բան, հետո մի հատ իշխանավոր կամ կիսաիշխանավոր են տենում, հավաքվում են սենց խոնարհված դեպքերով, կողքերը շրջում են։ Մենք մարդ ենք, մեղավոր մարդիկ ենք, եկեք ուրիշներին բան չխոսանք։ Եկեք ուրիշների մասին չխոսանք։ Ամեն մեկս մենք մեր մեղքերի համար լացենք։ Ես N1-ի բանի համար չեմ դատվելու։ Հայր Արսեն ինչ էր փախնում, որպեսզի այդ փառասիրությունը, այդ փառքերը, որ ինքը ունեցել էր, նորից չվերադառնա։ Որտեվ Սատանան գիտես ինչ կարա անի։ Սատանան կարա այդ աղքատության մեջ, այդ ճգնության մեջ բան տես փառավորի մարդու։ Իրա փառասեր դարձնի, այդ փառասիրությունը տես մարդը բավարարի։ Բայց այս Սուրբը հաստատ որոշել էր, որ պիտի ոչ մի փառք չտա, պիտի ոչնչանա, միայն Աստված պիտի իրա մեջ փառավորվի։ Ինքը որպես անձ որոշել էր ոչնչանա։ Աստված ոչնչից ամեն ինչ ստեղծեց, չէ՞։ Մենք չենք կարողանում ոչինչ դառնալ, որ Աստված մեր մեջ նոր սիրտ, նոր հոգի ստեղծի։ Մենք մեր հին սիրտն հոգին պահում ենք, ուզում ենք Աստված վերափոխվի։ Աստված ամենակարող է, կարա վերափոխվի, բայց Աստված ուզում է մենք մեզ ոչինչ գոնե համարենք, գոնե սկսենք այդ process-ը, այդ գործընթացը մեզ ոչինչ համարելու։ Մենք միշտ մտածում ենք, որ ինչ որ մեկն ենք մենք, ինչ որ թանկ ենք, ինչ որ բան կարող ենք։ Ես մտածում եմ, որ ես մեռա եմ, всё, ամբողջ Հայաստանը պետք է քանդվի, այն մեկը մտածում է, որ ես գործի չգնացի, հիմնարկը պետք է քանդվի։ Սա ասենք ինչ որ կարծիքներն ենք մեր մասին, բայց դարերը եկել են, անցել են, բոլորը մեզնից ավելի խելացի, մեզնից ավելի հանճարեղ մարդիկ են եղել, եկել են, անցել են, մահացել են, ոչ մի բան չի քանդվել, ոչ մի բան չի փլվել, մենք էլ ենք անցնելու աշխարհը հնարի է, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը հնարի է, ոչ մի բան չի փոխվելու։ Ես այդ ժամանակին երիտասարդ էի, չորեքթաթ էի մանգալի, հետո մեծացա, դպրոցական դարա, հետո անցավ, հետո դարա պատանի, հետո անցավ, հետո դարա տղամարդ, հետո անցավ, հիմա մազերը սպիտակում են, ատամներից կեսը չկա, հետո անցնելու։ Սա անցնելու է, հետո ես նա մեռնելու են, թաղելու են, թաղեն, հետո անցնելու։ Երեք մեր հարևան մեկին տարակ թաղեցին։ Ամեն ինչ անցնում է այս աշխարհում, ամեն ինչ անցողի կա։ Եվ հիվանդություններ եմ ունեցել, անցել եմ առողջ ժամանակներ եմ ունեցել, սա էլ անցել, հարուստ ժամանակներ եմ ունեցել, անցել, աղքատ ժամանակներ եմ ունեցել, անցել, ամեն ինչ անցնում է։ Այստեղ երջանկության պահերն ենք ունեցել, անցելա, դժբախտությունը էլ ենք ունեցել, անցնում է, այս աշխարհը անցողի կա, եւ սա փառք Աստծո այսպես է։ Աստված հատուկ այսպես է արել, որ մենք չկապնվենք։ Տեսնելով, որ ամեն ինչ անցողի կա, ամեն ինչ, այս աշխարհից չկապնվենք, հավիտենական հաստատուն մնային բաներ փնտրենք, որը երկնքում է լինելու։ Բայց ցավոք սրտի մենք, որ իմանալով այս բանը, ուզում ենք այս աշխարհի մեջ հաստատենք, ուզում ենք այս աշխարհի մեջ փառավորենք, ուզում ենք այս աշխարհի մեջ մեր մասին խոսանք, ուզում ենք այս աշխարհի մեջ մեր հարստությունները դիզենք, ուզում ենք այս աշխարհում, այս անցողիկ ժամանակներում մենք մեզ լավ զգանք, ասպես ասած, թեկուզ ուրիշների հաշվին, թեկուզ մեր հայրենակիցների հաշվին, մեր եղբայրների քույրերի հաշվին։ Այս է մեր ցանկությունը։ Դրա համար Աստված ասում է, ով Իսրայելիտուն, դու ասում ես, Տիրոջ ճանապարհը ճիշտ չի, որտեղ Աստված ասում է, այնտեղ հավաքեք ձեր հարստությունը, չէ՞, այնտեղ հավաքեք, այնտեղ ես ձեզ կփառավորեմ, այնտեղ ես ձեզ ճշմարիտ երջանկություն կտամ։ Ես ասում չէ, ստեղ եմ ուզում։ Այսինքն ես ասում եմ, Աստծո ճանապարհը ճիշտ չի, ես ստեղ եմ ուզում։ Աստված ասում է, որ դու քո ճանապարհը ճիշտ չի, եթե դու քո ճանապարհները ուղես եւ իմ ճանապարհներով քայլես, այն ժամանակ կտեսնես, որ Աստված ճիշտ է։ Սիրելի քրիստոնյա, քույր ու եղբայր, սիրելիս, որ նստել ես, լսում ես ինձ, մեկ-մեկ էլ բաներ ես անում, ռեֆլիկներ բաներ ես թողում, ուրեմն ուշադիր լսի, ինչ եմ ասում, քո ճանապարհը ճիշտ չի, Աստծո ճանապարհն է ճիշտ, եկեք դարձի գանք, եկեք դառնանք աշակերտ, իրոք աշակերտ, եւ այս աշակերտությունը սկսվում է խոնարհությունից եւ հեզությունից։ Եթե մենք խոնարհություն չունենանք, հեզություն չունենանք,
աշխարհի ամենաճարտար փիլիսոփայական խոսքերը խոսենք ստերանքից։ Գնանք եսիմ ինչեր անեն, գնանք աշխարհը եսիմ ինչ շուք տան եւ այլն, Աստված մի կոպեկի արժեք չունի։ Հայրերը ասում են, եթե նույնիսկ մարդիկ մեռելներին հարություն տան, դևերին անեն, իրենց եսիմ ինչ անեն, բայց կոնարը տեսնեք, որ կոնարություն չեն, հպարտանում են այս բաները, թողեք փախին, սրանք քրիստոնյաներ չեն, սրանք մոռացել են, ուրացել են Աստծուն։ Եվ այս հպարտությունը, մի մտածեք, թե մենք չունենք, այս հպարտությունն է, որ մեր մեղքերի հիմքերի հիմքն է, եւ Սատանան ամեն ինչ անում է, որպեսզի մեզ հպարտացնի։ Ամեն ինչ անում է, որ հպարտացնի, գիտեք ինչի՞, որտեղ ինքը որ հպարտացավ, վռնդվեց Աստծո ներկայությունից, ինքը լավ գիտի այս բանը, որ մենք էլ հպարտանանք, պետք է Աստծո ներկայությունից գնանք, Աստված հպարտների հետ չի ապրում, Աստված հեզ ու խոնար սրտերում ապրում, Սատանան ամեն բան անում է, որ Աստծուն մեր մեջից վանի, թե ինքը այդքան զորություն չունի, ո՞նց պետք է անի, պետք է մեզ հպարտացնի, մենք պետք է փառավորենք մենք ինտերես մեզ, մենք մեզ այնքան բարձրացնենք, որ այսպես Աստծուն արդեն տեղ չլինի։ Եվ մենք որպես քրիստոնյաներ այսօր ցավոք սրտի շատ անգամ մեր ճշնամու մեր հակառակորդի ուզածն ենք անում, մեր սրտի մեջ շուտ շատ խորը մեր սրտերի արկյուններում մտածում ենք, որ Աստծո ճանապարհը ճիշտ չի, մենն է ճիշտ, բայց Աստված այսօր սիրող որպես սիրող ուսուցչիպես ասում է, ով Իսրայելիտուն, միթե իմ ճանապարհները ճիշտ չեն, չէ՞ որ ձեր ճանապարհներն են, որ ճիշտ չեն, ահա թե ինչ, ով Իսրայելիտուն, ձեզանից յուրաքանչյուրին դատելու եմ ձեր ճանապարհների համաձայն, ասում է Տեր Աստված, ապաշխարեցեք ու ետ կանգնեք ձեր բոլոր հանցանքներից, որպեսզի անօրենությունը ձեր կորստյան պատճառ չդառնա, դեն նետեցեք ձեր վրայից ձեր բոլոր հանցանքները, որով օրինազանց եղաք, եւ նոր սիրտ ու նոր հոգի ստացեք։ Ինչու մեռնեք, ով Իսրայելիտուն, քանի որ ես հաճույք չեմ ստանում մեռնողի մահից, ասում է Տեր Աստվածը, ուստի ետ դարձեք ու ապրեցեք։ Թող Աստված մեր սրտերի մեջ էլ դնի, որ մենք էլ հաճույք չստանանք, որ ինչ որ մարդիկ կան, որոնք այստեղ չեն գալիս, գնացել են, կորստյան ճանապարհներն են ընտրել, շատ հաճախ մենք իրոք հաճույք ենք ստանում, ես ինձնից էլ գիտեմ, ուրիշների խոսակցություններից էլ գիտեմ, ասում հա ինչ լավ է, կամ լսել եմ, թե կուզ ես էլ եմ ասել, ես ինչը որ գնաց, այս շատ լավ է, ոնց որ ուզենա էլի, որ այդ մարդը, բայց Աստված հաճույք չի ստանում մեղավորի մեռնելուց, Աստված ուզում է, որպեսզի մարդիկ դարձի գան ու ապրեն, եկեք աղոտ քանենք, ոնց որ ասացի քարոզի սկզբում, որ ես դա լիճը լցվի, եթե անկեղծ սրտով աղոտ քանենք, Աստված կբերի իր զավակներին, եւ ոչ միայն աղոտ քանենք, ապա նաեւ Քրիստոսի աշակերտ կլինենք եւ իրոք Քրիստոսին ցույց տանք, տեսնենք ինչ արել Տեր Աստվածը, երբ որ մարմնով երկրի վրա ապրում էր, ինչպես ապրում, մենք էլ իրան հետևենք այդ նույն բաները, ոնց որ ասցի, թե իր խոնարհությունը, թե բարությունը, թե իր պարզությունը, թե իր ամեն ինչը, որ խոսեցինք այսօր, այս բոլոր բաները մենք էլ մեր վրա վերցնենք եւ Քրիստոսին հակնենք եւ Քրիստոսին ցույց տանք, որպեսզի իրոք փառավորվի ոչ թե մեր, ապա ամենազոր Աստծո անունը, որպեսզի փառավորվի Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։